Ղարաբաղի մշակութային ժառանգություն Մաջլիսի Ֆարամուշան գրական հավաք Մաջլիսի Ֆարամուշանն հայտնի էր նաև որպես Մաջլիսի Խամուշան 1872 թվականին Միր Մոհսեն Նավաբի գլխավորած առաջին գրական հավաքին մասնակցել են Աբդուլլա Բեյ Ասին, Միրզա Աբուլհասան Շահիդը, Միրզա Աբդուլ Շահինը, Ֆաթմա Խանում Քամինան, Հասան Ալի Խան Ղարադաղին եւ այլոք։ Մաջլիսի Ֆարամուշանի անդամների անունները, ինչպես եւ մյուս գրական հավաքների, ամբողջությամբ չեն լուսաբանվում աղբյուրներում։ Նրանց անունը մեծ մասամբ հայտնի է դառնում Շուշայի բանաստեղծների բանաստեղծություններից եւ այլ քաղաքների բանաստեղծների հետնամակագրությունից։ Մաջլիսի Ֆարամուշանում բանաստեղծները ըստ բանաստեղծական ոճի առանձնահատկությունների կարդում եւ ոտքերը խփում են գետնին եւ համապատասխան ձայն հանում։ Հավաքներին բանաստեղծների հետ միասին մասնակցում էին նաև երաժիշտներ, որոնցից են Ղարաբաղցի նշանավոր երգիչներ եւ թարահարներ Խարատ Գուլուն, Միրզա Սադղջանը, Հաջի Հուսուն, Մաշադի Իսին, Միր Մոհսեն Նավաբի եւ Հաջի Հուսուի ղեկավարությամբ Մաջլիսի Ֆարամուշանի շրջանակներում գործել է նաև Խանենդելեր Մեջլիսի կոչվող երաժշտական ժողովը։ Ինչպես մյուս գրական ժողովների, այնպես էլ Մաջլիսի Ֆարամուշանի անդամները չեն սահմանափակվել միայն դասական ոճով, առուս տաղաչափությամբ։ Նրանք նաև գեղեցիկ վանկական բանաստեղծություններ են ստեղծել։ Մաջլիսի Ֆարամուշանը, որը գործել է մինչև 1910 թվականը, կարևոր դեր է խաղացել Շուշայի գրական մշակութային կյանքում եւ նպաստել գրական գործընթացի ճյուղավորմանը։ Վերնագիր Ղարաբաղի մշակութային ժառանգություն CBC FM-ի եւ Ադրբեջանի մշակութային նախարարության համատեղ նախագիծ